իրավական շաբաթ։ Նոր փոփոխություններ նոտերատի մասին օրենքում ինչ նորամուծություններ են կատարվել։ Աշխատանքային գրքույկները կիրառությունից դուրս եկան, ինչ քայլեր են նախատեսվում առաջիկայում։ Նոտարիատի մասին օրենքում կատարված փոփոխություններն այս տարվանից ուժի մեջ են մտել։ Օրենքում մի շարք նորամուծություններ են իրականացվել։ Ինչ մոտեցումներ են որդեգրվել և երբ այն ամբողջությամբ կկիրառվի, մանրամասները Գևորգ Թոսունյանի ռեպորտաժում։ Նոտարները կարողանան իրավաբանական փաստերի հաստատում կատարել։ Նոտարիատի մասին օրենքում կատարված փոփոխությունների արդյունքում ընդլայնվել է նոտարների կողմից մատուցվող ծառայությունների շրջանակը։ Տեղի գտել նաև իրավաբանական նշանակություն ունեցող փաստերի հաստատումը։ Նախքան այս օրենքի ուժի մեջ մտնել փոփոխությունների ուժի մեջ մտնելը նման գործառույթ իրականացվում էր դատարանների կողմից, այսինքն դատարան քաղաքացիները նման հարցով, նման դիմումով պետք է դիմեին դատարան իրավաբանական նշանակություն ունեցող փաստի հաստատման համար։ Ներկայիս կարգավորումներով նոտարներին արդեն իրավունք է վերապահված հաստատելու թվով 7 իրավաբանական նշանակություն ունեցող փաստեր, և դրանք գրեթե նույնանման են ինչ դատարանների կողմից հաստատվող, բացառությամբ 3 դեպքերի, որ դեռևս կշարունակվի հաստատվել դատարանի կողմից, դա դժբախտ պատահարին վերաբերվող իրավաբանական նշանակություն ունեցող փաստն է անհաղթահարելի ուժի ազդեցությունը, ինչպես նաև մահվան հաստատումը այն դեպքում, երբ անձը մահացել է որոշակի հանգամանքներում, որի վերաբերյալ քաղաքացիական ակտերի գրանցում իրականացնող մարմինները չեն կարող տրամադրել մահվան վկայական։ Պետք է իմանալ, որ նոտարի կողմից իրավաբանական նշանակության հաստատված փաստերը կարող են օգտագործվել միայն այն նպատակով, ինչ նշված է նոտարական ակտում։ Պրակտիկ օրինակի վրա պատկերացնենք։ Ինչ ենք հասկանում իրավաբանական նշանակություն ունեցող փաստ։ Փաստերից մեկը կարող է լինել ազգանունները, հա։ Վերցնենք ծնողների և երեխաների միջև ազգանունների տարբերությունը, հա։ Այս դեպքում անգամ մի տարի տարբերության դեպքում որևէ գործարք, որից պիտի հանգեն որոշակի իրավունքների դադարում, փոփոխում կամ ծագում, չի կարող իրականացվել առանց այդ տարի ուղման։ Այս իրավիճակում կարող է քաղաքացին դիմել նոտարին և խնդրի, որպեսզի հաստատի, հա, որ ինքը համարվում է իր հոր զավակը։ Բայց սրա այդ մեկտեղ պիտի նշի, թե ինչի համար է դա իրեն հարկավոր՝ ժառանգություն ընդունելու, արգուվաճարքի պայմանագրեր ձևակերպելու և այլնի համար։ Ընդ որում հաստատելուց հետո այդ նոտարական ակտը միայն այդ նպատակով կարող է օգտագործել։ Փաստաբան Սյուզանա Սողոմոնյանը այս հանգամանքը կարևորում է նաև այն տեսանկյունից, որ սրանով թեթևացվում է դատարանների ծանրաբեռնվածությունը։ Դե շատ դեպքերում քաղաքացիները իրենք խուսափում են դիմել դատարան դատական կարգով խնդիրներ լուծելու համար, զուտ նրա համար, որ դրա վրա բավական երկար ժամանակ է հակ ծախսվում։ Եթե դատարանների ծանրաբեռնվածության պատճառով որևէ իրավաբանական փաստի հաստատումը քաղաքացուն կողմից կատարվում էր, դատարանի կողմից կատարվում էր լավագույն դեպքում 6 ամսվա ընթացքում, ապա այս դեպքում անձը հնարավորություն է ստացել իր պահանջը բավարարել ավելի կարճ ժամկետում նոտարի միջոցով, եթե սպառել է բոլոր այն մարմինները, որոնք կարող էին կատարել այդ գործառույթը։ Նոտարական պալատի նախագահ Վանինե Հովսեփյանն ասում է, որ նոր փոփոխություններով ավելացվել են նաև նոտարների պատասխանատվության մեխանիզմները։ Ցանկացած նոտարական գործողության համար սահմանված է վճար, որը կազմված է պետական տուրքից և ծառայության վճարից։ Պետական տուրքը, տուրքի չափը սահմանվում է պետական տուրքի մասին Հայաստանի Հանրապետության օրենքով, որտեղ արդեն իսկ փոփոխություն է արվել, լրացում է արվել և սահմանվել են նոր լիազորությունների համար պետական տուրքերը, սակայն դեռևս փոփոխություն չի արվել ծառայության վճարները նախատեսող կառավարության որոշման մեջ, և այն գտնվում է լրամշակման փուլում, և կառավարության կողմից հաստատվելուց հետո նոտարը կարողանա ամբողջ ծավալով իրականացնել բոլոր նոտարական գործողությունները։ Երբ օրենքն ամբողջությամբ կգործի, հարցին նոտարական պալատի նախագահը պատասխանում է. Կարևորագույն փոփոխություններից հանդիսանում է նոտարի գույքային պատասխանատվության բարձրացումը։ Նոր փոփոխության համաձայն նոտարը իր պատճառած վնասի համար մասնագիտական պատասխանատվություն է կրում, ինչպես դիտավորությամբ, այնպես էլ ազգուշությամբ պատճառած վնասի համար, ինչը նախկինում այդպես չէր, և նոտարը միայն դիտավորությամբ կատարված սխալի համար էր կրում պատասխանատվություն, և բացի այդ պատասխանատվությունը գույքային պահպանվում է նաև նոտարին պաշտոնից ազատելու դեպքում կամ սնանկության դեպքում։ Իհարկե սնանկության դեպքում այլ երաշխիքներ ևս սահմանվել են։ Այս տարվա հունվարի 1-ից աշխատանքային գրքույկները կիրառությունից դուրս են բերվել։
Այսուհետև աշխատանքային գործունեության վերաբերյալ տեղեկությունները կթվայնացվեն և կտեղակայվեն նորաստեղծ բազայում։ Թեմային առաջադարձել է Աստղիկ Կարապետյանը, մանրամասները ռեպորտաժում։ Դեռևս 2015 թվականի հունիսին փոփոխություններ էր կատարվել աշխատանքային օրենսգրքում, որով ուժը կորցած էր ճանաչվել աշխատանքային օրենսգրքի 90-րդ հոդվածը և վերոնշյալ հոդվածը կարգավորում էր աշխատանքային գրքույկների հետ կապված հարաբերությունները։ Եվ այսուհետ 2017 թվականի հունվարի 1-ից այլևս աշխատանքային գրքույկները չեն գործելու։ Սոցիալական ապահովության պետական ծառայության պետ Արտակ Ղազարյանը մեզ հետ զրույցում նշում է, որ աշխատանքային գրքույկների գործածությունից դուրս բերվելը կատարվել է կոռուպցիայի դեմ պայքարի շրջանակներում։ Աշխատանքային գրքույկների թվայնացումը և համապատասխան տեղեկատվության ներառում էլեկտրոնային կենսաթոշակ համակարգ նշանակում է նաև որոշակի կոռուպցիոն ռիսկերի նվազեցում։ Ինչպես գիտեք, հիմնական կոռուպցիոն ռիսկերը այսօր կենսաթոշակային համակարգում վերաբերում են աշխատանքային ստաժերին և անհիմն փաստաթղթերի հիման վրա ստաժեր գրանցելու։ Այդ երևույթը երևի նորություն չէ բոլորիս համար և կան բազմաթիվ տեղեկություններ, որ դեռևս հին ժամանակներից պահպանվող կնիքներով աշխատանքային գրքույկներում ոչ հավաստի ստաժեր են ներառում։ Արտակ Ղազարյանը նշում է, որ այսուհետև հնարավոր կլինի խնայողություններ կատարել և պետական միջոցներն առավել արդյունավետ ուղություններով ծախսել։ Անդրադառնալով ներկայումս կատարվելի գործողությունների, Մարիամ Զադոյանը նշում է. Հատուկ կառավարության որոշում կա, որով այդ կարգն է նախատեսված, թե ինչպես պետք է գործատուները վարվեն։ Գործատուն պարտավորվում է 2 տարվա ընթացքում այս աշխատանքային գրքույկները հանձնել Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության սոցիալական ապահովության պետական ծառայություն, որպեսզի վերոնշյալ այդ գրքույկներում առկա տեղեկատվությունը գրանցվի պետական կենսաթոշակային համակարգի տվյալների շտեմարանում, որից հետո արդեն ետ են հանձնվելու այդ գրքույկները աշխատողներին։ 17 թվականի ապրիլին նախատեսվում է սկսել 100 և ավելի աշխատող ունեցող գործատուներից, այսինքն նրանց մոտ պահվող աշխատանքային գրքույկները կթվայնացվեն, և 2018 թվականի վերջին մենք հույս ունենք, որ արդեն կավարտենք արդեն այն աշխատանքային գրքույկները, որոնք պահվում են քաղաքացիների մոտ, ովքեր չեն աշխատում, այսինքն նաև թվայնացվելու են այն գրքույկները, որոնք պահվում են չաշխատող քաղաքացիների մոտ։ Արտակ Ղազարյանը հատուկ ընդգծում է, որ աշխատանքային գրքույկների թվայնացման գործընթացը հավելել ծանրաբեռնվածություն չի առաջացնելու գործատուների համար։ Մենք գործատուների վրա լրացուցիչ պարտավորություն չենք դնելու։ Ընդհակառակը մենք այս ամբողջ գործընթացը դիտարկում ենք որպես ծառայության մատուցում գործատուներին։ Մեր տարածքային ստորաբաժանումները կապնվեն գործատուների հետ, կապ կհաստատեն։ Կլինեն նաև դեպքեր, երբ որ առանձին ժամանակացույցերով գործատուի հետ համաձայնեցված աշխատանքային գրքույկները կբերվեն, կթվայնացվեն, այնուհետև հետ կվերադարձվեն գործատուներին։ Այնպես որ մենք անելու ենք ամեն ինչ, որպեսզի գործատուն որևէ նեղություն չկրի կամ որևէ ծանրաբեռնվածություն գործատուի վրա չլինի։ Նշվում է նաև, որ յուրաքանչյուր քաղաքացի կարողանա մուտք գործել տվյալների շտեմարան և տեսնել իրեն վերաբերող ամբողջական տեղեկությունը։ Ահա այն, ինչ իրավական շաբաթը առանձնացրել էր ձեզ համար։ Իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը։ Կհանդիպենք մյուս շաբաթ։